Բարոն Արտմանյան, քիչ առաջ խոսեցինք մշակույթի ԿԳՄՍ-ի փոխնախարարի հետ։ Պարոն Դանելյանն ասում է, որ իր համար անհասկանալի է, ինչի համար է այս նստածույցը։ Ինքն ուզում է ձեզ փրկել, դուք չեք ուզում փրկվել։ Ինչ կասեք այս մասին։ Ճիշտ ասած, եթե ուզեին փրկեին, մենք միասին կկառուցեինք այդ փրկողակը եւ այս ելքից, այս իր ստեղծված իրավիճակից կփրկվեին։ Բայց ամեն ինչ անում են եւ նախարարությունը եւ Սունդուկյան թատրոնը, որպեսզի ամեն դեպքում Գոյի թատրոնը չփրկվի։ Ես հիմա ճիշտ ասած ճակերտներ չի ուզի բացել, շատ ճակերտներ չի ուզի բացել, որոշ բաներ կասեմ իհարկե։ Հավանաբար առիթից օգտվելով հիմա ես նաեւ կհայտարարեմ, որ վաղը, եթե սա այսօր եթե գնալու ենք վաղը, երևի թե ես կհրավիրեմ բոլոր լրագրողներին, բոլոր փաստաթղթերով կնստեմ ու փաստացի ամեն ինչ կբացեմ ու կդնեմ հանրության առաջ։ Եթե այդպես է խաղի կանոնները, ուրեմն այդպես կխաղանք։ Ուրեմն հանրությունը թող իմանա, ով էր ուզում փրկել, ով չէր ուզում փրկվել։ Հիմա ինչ ասելը պատասխանում եմ հիմա փոխնախարար Դանիել Դանիելյանին։ Ինչ ասելա, մենք ուզում էինք փրկենք, որն էր այդ փրկության ձեռք մեկնելու առիթը, հա, գումարով այս ամեն ինչը փակել, այս ամբողջ ապօրինությունները փակել, դա է փրկություն։ Ես չեմ կարծում, որ դա փրկություն է։ Ասում են նպաստավոր պայմաններ էինք առաջարկում, հա։ Որն է նպաստավոր պայմաններ, որը, ես չգիտեմ։ Ունենաք գումար, ունենաք հնարավորություն ներկայացումների։ Տեսեք, ուրեմն 701-ն է որոշումը, որը որ կառավարությունը որոշել է, ապօրինական, ուզեի ասել։ 701-ն է որոշումը, նույն բանն է, մենք ստանալու ենք գումար, աշխատավարձ և խաղալու ենք այն տարածքում, որտեղ ես ասում եմ 701-ից բխող, հա, այդպես էր ասում ամենայն դեպս Գոյի թատրոնի տարածքում և Սունդուկյան թատրոնի այլ հարթակներում։ Բայց այստեղ մենք ունենք անհամաձայնություններ, էլ չեմ ասում, որ կա օրենքի օրենսդրական խախտումներ։ Այդ ամեն ինչը մոռանանք, դնենք կենքով, գնանք գործարքի, ես չգիտեմ, հա, ինչի մասին է խոսքը։ Իսկ եթե խոսքը անկախ թատրոն ստեղծելու մասին է, սա լրիվ ուրիշ խոսակցություն է։ Սա եղել է ալտերնատիվ տարբերակ երկու կողմերի համար, որպեսզի եւ իրենք 701-ը, այսպես ասած, կյանքի կոչեն, եւ մենք կապ չունենանք 701-ի հետ ոչ մի առնչություն չունենանք, լինենք անկախ թատրոն եւ ստեղծագործենք մեր տարածքում։ Սա շատ կոնկրետ հարցադրում է դրված, որ Գոյի թատրոնը պետք է ստեղծագործի այն տարածքում, որտեղ որ 35 տարի շարունակ ստեղծագործել է, հա։ Մենք նույնիսկ այն գումարը, որ իրենք փորձել են մեզ տալ, այսպես ասած, օժանդակություն, աջակցություն, չգիտեմ, եւ լիքը այլ հոմանիշ բառեր, մենք նույնիսկ դրանից հրաժարվել ենք։ Մեզ համար շատ սկզբունքա եղել, սկզբունքային է եղել հենց Գոյի թատրոնի նույն տարածքում ստեղծագործել, հա։ Մեզ համար դա այդպես ուրախալի փաստ չի, ինչի թե մեզ գումար են տալ։ Տեսեք, ԿԳՄՍ-ի նախարարությունը մի նախագիծ է մշակել անկախ թատրոններին աջակցելու համար, որի մեջ շատ հստակ ձևով գրված էր, որ նախարարությունը պատրաստվում է անկախ թատրոնների տրամադրել գումար, որտեղ չափ չկա գրված, և տարածք։ Ուրեմն հիմա այս դեպքում մի հատ փոքրիկ չակերտ եմ բացում։ Այդ փաստաթուղթը դրվել է, քննարկում ենք, և անկախ թատրոնի նախագիծը, երբ որ պետք է կյանքի կոչվի, ինչի այդ քննարկմանը ներկա գտնվել Վարդան Մկրտչյանը, ինչ կապ ունի անկախ թատրոնների նախագծի քննարկումը, հարց առաջանում, չէ՞։ Եվ Վարդան Մկրտչյանը գալով կոնկրետ ուլտիմատում ա դնում, ասում ա 19-րդ կետը, որը որ խոսքը շատ կոնկրետ տարածքին ա վերաբերում, ասում ա, եթե հանում եք այս կետը, ես համաձայն եմ։ Հիմա ինչ լավության մասին ա խոսքը, ով ա ում լավություն անում, հա։ Եթե շատ կոնկրետ, այնպես է արվում, որ նախագծի մեջից դուրս գա տարածքի հարցը։ Հիմա ես մնացածը արդեն ասեցի, փաստաթղթով ամեն ինչով կխոսեմ եւ կբարձրացնեմ։ Պարոն Դանելյանը նաեւ նշում էր, որ 70 ներկայացում է վերմադրվել Գոյի կողմից, մենք առաջարկված պայմաններով շատ ավելին կարող են անել։ Տեսեք, պարոն Դանելյանը հավանաբար ծանոթ չի, որովհետեւ երբ որ պարոն Դանելյանը դարձել է նախարար, մենք կարծես ինչքան հիշում եմ, ոնց որ թե պուակ չէինք, կամ չէինք լինելու, կամ չէին դիտարկում մեզ որպես պուակ, ու չեն տեսել մեր տարեկան
հաշվետվությունները։ Մենք չենք ունեցել 74-5 ներկայացում, մենք ունեցել ենք 80-ից ավել ներկայացումներ, հա, տարեկան կտրվածքով պլանը այդպեսին ա եղել։ Եվ ինչ նշանակում ա, որ ասում են, թե մեզ առաջարկել են խաղալ 120 ներկայացում, եթե Վարդան Մկրտչյանը ԿԳՄՍ նախարարությունում աշխատում, դա ուրիշ հարց ա, որովհետև դա առաջարկվել է Վարդան Մկրտչյանի կողմից։ Այսինքն Վարդան Մկրտչյանի առաջարկը վերագրելով իրենց ասում են, թե մենք առաջարկում ենք, նշանակում է, որ Վարդան Մկրտչյանը արդեն փաստ ա, սա արդեն փաստ դարձա, որ համատեղ մարդիկ համագործակցում են, մենք առաջարկել ենք, որովհետև նույն բանակցության մեջ Վարդան Մկրտչյանը ասել է, ամենալավ օրերը ցիտում է, լավ օրերը որոնք են, որ ներկայացում եք խաղում, ասել են ուրբաթ, շաբաթ, կիրակի օրերը, ասել է, ես շաբաթ, կիրակի օրերը ձեզ եմ տալիս, որ խաղաք, որպես անկախ թատրոնի մասին ես։ Հիմա ով առաջարկել դա, ԿԳՄՍ նախարարությունը, թե Վարդան Մկրտչյանը, թե միասին ԿԳՄՍ նախարարության կողմից են հանդես եկել։ Այսինքն միայն հասկանանք, ով ում բարեկամը, էլի, այտենց չի լինում, այտենց ճիշտ չի։ Պարոն Արզմանյան, նաև խնդրում եմ պարզաբանեք, թե արտադրության նախարարությունը ինչ էր ասել, որովհետև ըստ պարոն Դանելյանի դուք սխալ եք ընկալել այնտեղ ասվածը, և դա չէր նշանակում, որ մինչև դատարանի վճիռը կարող եք, այսպես ասած, գործել թատրոնը։ Շատ հստակ գրված է արտադրության նախարարության մեզ ուղարկված իր պատասխանը գրության մեջ, հա, գրված է, եթե հայցը վիճարկման է, ապա 83-րդ հոդվածով կասեցվում է վարչական ակտից բխող գործողություններ, իսկ ես նորից ասում եմ, մեր հայցը վիճարկման հայց է, որովհետև արդարադատության նախարարությունը թյուր կարծիք ունի, որ դա վիճարկման հայց է, ոչ թե ներողություն, ճանաչման հայց է, ոչ թե վիճարկման հայց է, որովհետև ինքը մեջ բերում է և այնտեղ խղում է անում դատալեքսին, ասում է դատալեքսում առկա տեղեկությունների համաձայն, հա, դատալեքսում բոլորս էլ գիտենք, որ այնտեղ տեղեկություններ կա, որ լրացված չեն մինչև վերջ, հա, այնտեղ կա ապրիլի 17-ից հետո ոչ մի բան չի եղել, մենք նիստ ունենք ամսի 25-ին, հիմա որ բացեք, այնտեղ նշված չի, ինքը շատ կոնկրետ խղում անելով դատալեքս ասում է առկա տեղեկությունների համաձայն ճանաչման հայց է, ճանաչման հայց եղել է ամենասկզբից, երբ որ մենք տվել ենք, դատարանը հետա վերադարձել, ունենք փաստը, սայլ ենք փաստը, ուզում ասեմ, հիմա ինչ որ բանավոր ասում եմ, գուցե ինչ որ մարդկանց մոտ լինի, որ ես տես ցեխեմ շփրտում, դրա համար ավելի ճիշտ կլինի փաստաթղթերը մոտս կլինի, կհրավիրենք բոլոր լրատվամիջոցների և փաստաթղթերով հաթաթ ցույց կտանք, որ այս մարդիկ չփորձեն ապատեղեկատվություն ցույց տան, ինչը որ իրենք են փորձում մեզ պիտակարել։ Պարոն Արզմանյան, ինչ կասեք մյուս թատրոնների լռության մասին, արդյոք իրենք կարծում են, որ ուխտը իրենց դուռը չի չոքելու և կարելի է լռություն պահպանել գոյի հետ կապված։ Մյուս թատրոնները մեր նախորդ ակցիաների և երբ որ բարձրացել էինք ձայն էինք բարձրացել, այդ մյուս թատրոնները միացել են, ասել են իրենց դիրքորոշումը, խոսքը ամբողջ թատրոնի կոլեկտիվների մասին չի, հա, անհատ մարդիկ ունեն իրենց կարծիքը և պատրաստակամեր այդ մարդիկ լինելու ցանկացած պահի, երբ որ ասենք դուք մեզ անհրաժեշտ եք, հայտնվեք մեր կողմը, այդ մարդիկ նորից կլինեն, հա, ունենք այն պատկերը, ինչ որ ունեցել ենք, օրինակ 6 ամիս առաջ, պատրաստակամությունը կա, եթե կհիշեք, նույն ես էլ արդեն գնացել երկրորդ պլան, լավա հիշեցրեցին, որ մենք ստորագրահավաք էինք անում, մոտ 150-ից ավել արվեստագետներ ստորագրեցին, հա, նույն հենց թատերական ասպարեզի մարդիկ, ինչ է, լուր են իրեն, ես չեմ կարծում, որ լուր են, հա, փաստով մենք դիմել ենք և ցույց ենք տվել, որ այս մարդիկ կողմնակից են այն բանի, որ գոյի թատրոնը ստեղծագործի իր տարածքում, բայց նորից այս մարդկանց կարծիքն էլ անտեսվեց։ Դուք ասացիք, որ ասուլիս է լինելու, դրան հաջորդելու են այլ քայլեր, թե այս 24 ժամվա նստացույցով այս փուլում կավարտվի։ Սա 24 ժամյա նստացույց չի, ինձ թվում է երևի սխալ ենք հասկացել, 24 ժամյա ռեժիմով է նստացույցը, ոչ թե 24 ժամ է տևելու, այսինքն գիշերցերեք մենք այստեղ ենք, 24 ժամ չի ինքը։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։